Արևմտյան Հայաստանի Հանրապետության բնիկ եւ ոչ բնիկ ժողովուրդներ, սիրելի հայրենակիցներ, ձեզ ենք ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեսակետը 1921 թվականի մարտի 16-ի Մոսկվայի Դաշնագրի վերաբերյալ։ 1921 թվականի մարտի 16-ին ստորագրված բայց մյուս գայըն ճանաչում չգտած դաշնքը ռուսաստանի խորթային դաշնակցական ընկերվարական հանրապետության եւ կեմալիստական թուրքիա ազգային մեծ ժողովի միջև ահա հավասիկ բոլորեց իր 100 տարին 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայի Դաշնագրի Հայաստանի վերաբերող հատվածը միջազգային իրավունքի birth խախտումն է, որով հետև Դաշնագրի ստորագրող կողմերը votes նահարելով հայկական կողմի միջազգայնորեն ճանաչված բոլոր իրավունքները եւ առանց վերջնից համաձայնության կստորագրեն Հայաստանի տարածքները վերաբաշխանման ընթարկող այս պայմանագիրը։ Ռուսաստանի խորթային դաշնակցական ընկերվարական հանրապետությունը եւ Թեմալիստական Թուրքիա ազգային մեծ ժողովը դաշնագիրը կնքելու պահում միջազգային իրավունքի յենթակա չեն հանդեսանար։ Այս պայմանագիրը իրավական ուժ չկրեր նույնինքն միջազգային իրավունքի համաձայն։ Քեմալի Ստական Թուրքիո ազգային մեծ ժողովը պայմանագրի ստորագրության ողն հանդես եկա ծեր Մուստաֆա Քեմալի Անունով, որի նկատմամբ Մահվան դատավճիր կայացված էր արդեն 1920 թվականի մայիսի 11-ին։ Միապետական կառավարության ռազմական դատարանը հերակա Մահվան դատապարտեց Մուստաֆա Քեմալին եւ նրա ուղեկիցներին։ Նա Մահվան էր դատապարտվել նաեւ թուրքական ռազմական դատարանի կողմէ Եվ որ իբրև հանցագործ փախստի մեջ էր։ 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայի իմեջ կենхваած դաշնագիրը անօրինական է եւ միջազգային իրավunքի տեսանկյունෙන් ուժ չունի։ Ուստի Արմենցյան Հայաստանի Հանրապետությունը կհայտարարէ, որ ճիշտ անչնար 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվա ստորագրած պայմանագիրը նաեւ անօրինիաժորթող նույն տարվա 21 թվականի հոկտեմբեր 13-ի կարսի պայմանագիրը ստորագրված սովետական հայաստանի բոլշևիկյան իշխանության եւ կեմալիստական Թուրքիո միջեւ